Բարև ձեզ, դուք դիտում եք Սիվիլնետը, Սիվիլնետի տաղավարում, այսօր հյուրընկալել ենք իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության ծրագրերի համակարգող Դանիել Իոնիսյանին։ Բարև ձեզ, Դանիել։ Բարև ձեզ։ Այս շրջանում, այս ընթացքում տեղի ունենում Եվրասական տնտեսական միությանը Հայաստանի անդամակցության թեմայով լուսումներ խորհրդարանում, կարծեմ դուք ելույթ ունեցաք խորհրդարանում, նաև այլ լուսումների շրջանակներում, և հաջորդ քարոլիային կարծեմ նաև դրվելու է քվեարկության այն պայմանագիրը, որով Հայաստանը միանալու է Եվրասական տնտեսական միությանը։ Այս միությանը անդամակցելու հետ կապված Հայաստանում, այսպես, բավականին հակասական կարծիքներ կան, կարելի ասել հասարակությունը կիսվել է ուղիղ երկու մասի, համենայն դեպս վիճակագրությունը դա է ցույց տալիս, բնակության մի մասը պաշտպանում է այդ անդամակցությունը, մյուս մասը այդքան էլ չի պաշտպանում։ Խոսենք այն խնդրահարույց կետերից, որոնք առաջանալու են Հայաստանի Եվրասական տնտեսական միությանը անդամակցելու դեպքում։ Այն հիմնական կետերը, որը ազդել ուսումնասիրությունների կարող է ազդել Հայաստանի տնտեսական ակտիվության, բնակության, սոցիալ տնտեսական մակարդակի վրա։ Տեսեք, հարցերը մի քանիսն են։ Նախ անդրադառնալով հասարակության կարծիքին, հանրային կարծիքին, որը իրոք բավական կիսված է, ստեղ հարկավոր է հասկանալ հետևյալը, որ եթե լինեն խորացված սոցիալական հարցումներ, խորացված արդեն սոցիոլոգիա կան, հա, դրանք ցույց կտան, որ այն մարդիկ, ովքեր կողմ են Եվրասիական միությանը, հիմնականում Եվրասիական միության Հայաստանի ինտեգրացիան, հիմնականում ամբողջովին տեղեկացված չեն, թե դա ինչ է, հա, սկսած նրանից, որ մարդկանց թվում է, որ չգիտեմ, էլի հնարավոր կլինի պուծովկաներով գնալ Կիսլավոդսկ հանգստանալու, ինչպես սովետի ժամանակ էր, և պլոմբիրը կլինի մի քանի կոպեկ, վերջացրած նրանց, որ մարդկանց թվում է, որ ռուսական ապրանքները պետք է էժանանան, չգիտեմ, որ գազիգինը պետք է էժանանա, որ խոպանում աշխատողների ինչ-որ ճակատագիրը պետք է ավելի հեշտ լինի, և այլն։ Այստեղ ամեն դիտարկում երևի հիմնարկանը կայանում է նրանում, որ մեծ մասը Ռուսաստանում աշխատողների համոզված են, որ աշխատանքային ռեժիմի թեթևացում տեղի կունենա, և իրենք ավելի հանգիստ կաշխատեն են։ Աշխատանքային ռեժիմի հետ կապված միակ փոփոխությունը, որ կլինի հենց ԵՏՄ պայմանագրով, դա այն է, որ մարդիկ կունենան անվճար շտապակցությունից օգտվելու իրավունք, եթե դա այդքան էական է, միգուցե, բայց կարծեմ կարգավիճակի հավասարեցում են տեղի ունենում նաև։ Տեսեք, դա գնում է արդեն այլ իրավական ակտերով, և առնվազն ֆորմալ կապված չէ ԵՏՄ-ի հետ։ Առաջին, երկրորդը, տեսեք, Ռուսաստանը, ինչ վերաբերում է աշխատուժին, այն աստիճան իրավական կարգավորումներից դուրս կամ իրավական նորմերի վրա, չեմ ուզում ասեմ, բայց ստիպված կլինեմ ասեմ, թքած ունեցող պետություն է կամ թքած ունեցող իշխանություն ունի, որ մարդիկ ունենում են խոչընդոտներ, խնդիրներ այն ժամանակ, երբ չպետք է ունենան։ Օրինակ հայ միգրանտները ըստ էության պետք է, որ մեծ դժվարություն չունենան աշխատանքի թույլտվություն ստանալու համար, դա պետք է լինի բավական հեշտ պրոցեդուրա, բայց քանի որ շատ մեծ բյուրոկրատիա կա, քանի որ կրկին շատ իրավական ակտեր չեն հարգվում, և այլն, և այլն, միգրանտների համար դա դարձրել են շատ մեծ գլխացավանք։ Միգրանտները նստած երազում են, թե երբ են այդ գլխացավանքներից իրենց ազատելու։ Եվ այս ԵՏՄ-ն իրենց համար, հա, և դա կապում են ԵՏՄ-ի հետ, հա, ոնց որ ես ինչ-որ խնդիրներ ստեղծեմ ձեր համար, հետո ասեմ, այ, չգիտեմ, մտեք ԵՏՄ-ը ու այդ խնդիրները ես կերացնեմ ձեր համար։ Ինչ վերաբերվում է հիմնական խնդիրներին, որոնք կապված են ԵՏՄ-ի անդամակցության հետ, ստեղ խնդիրները շատ-շատ են, իհարկե դժվար է այսպես բոլորը թվարկել, բայց ես փորձեմ անդրադառնալ հիմնականներին։ Առաջին դա գնաճն է, հա, գոյություն ունեցող 11,500 ապրանքատեսակներից 7,000-ի գինը թանկանալու է, ներմուծման մաքսատուրքի դրույքաչափեր, հա, թանկանալու է, և 1,709-ը նվազելու է։ Այն 7,000-ինը, որը որ թանկանալու է, այդ 7,000-ից շուրջ 700-ը թանկանալու է ուշացումով, հա, մի քանի տարիների ընթացքում, 18-20 թվականներին,
Կախված ապրանքատեսակից, ապրանքատեսակ կա 25 թվականն է թանգանալու, ապրանքատեսակ կա 18, 19, 20, հիմնական մասը ես ասեմ, որ 19 թվականն է եւ շատերը դա կապում են նրա հետ, որ դրան նախորդող մենք ընտրություններ ունենք եւ ընտրություններից հետո է թանգանալու։ Այդ 700 ապրանքատեսակները կենսական նշանակության ապրանքատեսակ։ Այո, բայց ոչ բոլոր կենսական նշանակության ապրանքատեսակներն են այդ 700-ի մեջ։ Օրինակ, որոնք են դուրս դրանից, որ հունվարի 1-ից ձեր ուսումնասիրությունները համաձայն թանգանալու։ Գյուղատնտեսության մասով վնասները կսկսենք գրել եւ զգալ շատ արագ, որովհետեւ օրինակ տրակտորները թանկանալու են հենց հունվարի 1-ից։ Այս գալիք հունվարի 1-ից տրակտորների մաքսային դրույքաչափերը այժմյան 0-ի փոխարեն դառնալու են 13-ից 14%։ Չինական տրակտորների մասին է խոսքը։ Բոլոր տրակտորները, բացի բելարուսականներից։ Ես ասեմ, որ Հայաստան մտնող տրակտորների միայն 25%-ն էլ արտադրվել է ԵՏՄ-ում, 75%-ը արտադրվել է ԵՏՄ-ից դուրս։ Այդ թվում թե գյուղատնտեսությունում, թե շինարարությունում օգտագործվող տրակտորներ։ Ես դա եի հարցնում, շինարարության մեջ ներգրաված տեխնիկան էլ նույն ձևի։ Շինարարության մեջ ներգրաված տեխնիկայի մասով ավելի դաժան կլինի, որտեղ ստեղ թվերը ոչ թե 75-25%-ն էլ համարյա բոլորն են արտադրվել ԵՏՄ-ից դուրս, հա։ Բայց ավտոմեքենաների 1000 ներուսի միայն գյուղատնտեսության համար բերված տրակտորների 25%-ն է, որ չի թանկանա։ Իսկ ավտոմեքենաների դրույքաչափը թանկանալու է, բարձրանալու է 20 թվականից, չէ՞, բայց այդ տեխնիկան ավտոմեքենայի տակ չի անցնում։ Չէ, տարբեր ապրանքային պոզիցիաների մեջ են։ Տարբեր ապրանքային պոզիցիաների տակ են տրակտորն ու ավտոմեքենաները, բեռնատարները օրինակ նույնպես թանկանալու են 5 տարի ուշացումով։ Ես ասեմ, օրինակ Սերմացուն սկսելու է թանգանալ որոշ տեսակները հենց հունվարի 1-ից, որոշ տեսակները հետո։ Պարարտանյութերը սկսելու են թանգանալ 18 թվականից։ Ընդ որում, երբ մարդիկ փորձում են ասել, որ բարի այդ ապրանքները կթանգանան, մենք էլ կբերենք ոչ թե եվրոպականները, այլ ռուսականները։ Այն նույն Սերմացուն ասենք, սա ուղղակի պոպուլիզմ է։ Ես ասեմ հետևյալը, նախ փորձեք գտնել ռուսական արտադրության որակյալ, չասեմ ավտոմեքենա, ասեմ համակարգիչ։ Ռուսական արտադրության լապտոպ, պատկերացնու՞մ եք, կամ ռուսական արտադրության սմարթֆոն, ուղղակի ծիծաղալու է, չկա նման բան։ Կամ ռուսական արտադրության ավտոմեքենա որակյալ, չկա։ Ես ինչ վերաբերվում է օրինակ Սերմացուներին, պարտանյութերին, տեսեք, երբ Ռուսաստան արևմուտքի դեմ մցրեց պատժամիջոցները, պատասխան պատժամիջոցները, այսպես կոչված, եւ արգելեց բազմաթիվ սննդամթերքների իմպորտ, այդ արգելքից մի քանի օր անց Սերմացուի եւ պարտանյութերի մասով արգելքը հանվեց, որովհետեւ հասկացան, որ Ռուսաստանը ինքն իրեն չի կարող ապահովել որակյալ Սերմացուով եւ պարտանյութերով։ Շատ Սերմացուի շատ տեսակներ առհասարակ Ռուսաստանում չեն արտադրվում, կարտադրվում են Հոլանդիայում, Ամերիկայում եւ այլ, եւ այստեղ ուղակի կախման մեջ է Ռուսաստանը։ Իսկ որ տեսակի ապրանքներն են էժանանալու։ Ես ասեմ, որ շատ քիչ, օրինակ, ես հիշում եմ, որ տպավորվել այն մոտ, որ ձեթը, այդ բուսական ձեթը էժանանալու է 3-5%-ով, բայց փոխարեն թանկանալու են կարաքը, մարգարինը եւ այլն։ Հիմա այն, որ տեսեք, այդտեղ շատ կարևոր է այն մաքսային դրույքաչափերը, որոնք ձեռք են տալիս Հայաստանի Հանրապետության արտադրողներին, արտահանողներին եւ սպառողներին, արտահայտված են Հայաստանի մաքսային օրենսգրքի 102-րդ հոդվածում, հա, դե օրենսդիրը այդ հոդվածում մանրամասն գրել է, թե որ ապրանքատեսակի համար ինչքան մաքսային դրույքաչափ է, եւ առաջնորդվել է հիմնականում տեղական սպառողների եւ արտադրողների շահերից։ Հա, եթե ապրանքը տեղում արտադրվում է, մի քիչ բարձր մաքսային դրույքաչափ, որ տեղական արտադրողը հնարավորությունն է, եթե չի արտադրվում այն մաքսը, կամ բացառություն, բայց հիմնականում դա արտահայտում է հենց հայաստանցիների շահերը։ Մաքսային միության մաքսային դրույքաչափերը 87%-ով տարբերվում են այս դրույքաչափերից։ Մենք 13%-ով են համընկնում։ Բնականաբար, որովհետև ասենք Ռուսաստան, Բելարուս այլ տիպի տնտեսական կառուցվածքներ ունեն։ Այսինքն այդ դրույքաչափերը 87%-ով չեն բավարարում, չեն բխում Հայաստանի արտադրողների եւ սպառողների շահերից։ Մենք 13%-ով են բխում այդ շահերից, հա՞։ Ստեղ դա հարկավոր է հասկանալ։ Ես կրկին խոսելով դրույքաչափերի մասին, հա, գյուղատնտեսության համար լուրջ խնդիրներ կլինեն, որովհետև
տրակտորներն ցանկանալու ինչպես ասացի, բայց մյուս կողմից պայստամասերը եւ այլն։ Գներեք, բայց մյուս կողմից նույն գյուղատնտեսական մթերքները, որոնք արտահանվում են Ռուսաստան, հիմնականում Ռուսաստան, ավելի ջուրին է դառնալու, չէ՞, գյուղացիների համար, ասենք նույն Ծիրանը, չգիտեմ, ինչա հա, այդտեղ մի քանի խնդիր կա։ Ծիրանը հիմա Ռուսաստան արտահանվում է։ Այն։ Եվ շարունակվել է արտահանվել։ Այն դեպքում առանց Մաքսատուրքի։ Հիմա էլ արտահանվում առանց Մաքսատուրքի։ 11 թվականից մենք ԱՊՀ ազատ առևտրի գոտում ենք։ Դա նշանակում է, որ ԱՊՀ պետությունների հետ մենք զրոյական դրույքաչափով ենք աշխատում։ Ինչպես չգիտեմ, Ժիգուլին չի զրոյական դրույքաչափով ամաքսազերծում Հայաստանում, այնպես չգիտեմ, Ծիրանը Ռուսաստանում զրոյական դրույքաչափով ամաքսազերծում։ Դա կա, եւ դա մնալու է ցանկացած պարագայում։ Հարցը նրանում նա, որ քանի որ մենք մտանք ԵՏՄ, մենք կորցրեցինք մեր անկախ արտաքին տնտեսական քաղաքականություն վարելու սուվերենությունը, մենք դադարեցինք լինել միջազգային տնտեսական տնտեսվարող սուբյեկտ որպես պետություն, եւ չկարողացանք բնականաբար ստորագրել ասոցիացիան եւ խորը համապարփակ առևտրի համաձայնագիրը Եվրոմիության հետ։ Ինչի արդյունքում հայ գյուղացին կամ գյուղմթերքներ արտադրող արտահանողը զրկվեց եվրոպական շուկայի հնարավորությունից։ Բայց մենք մրցունակ ենք եվրոպական շուկայում։ Իհարկե մրցունակ ենք։ Իհարկե մրցունակ ենք, որովհետև եվրոպական շուկայում սննդամթերքի շատ ավելի մեծ պահանջարկ կա, քան թե ԵՏՄ-ում։ Այնտեղ խնդիրներ կային, իհարկե, որակի հետ կապված եւ այլն եւ այլն, ուստեղ պետք է արձանագրել, որ մեր սննդամթերք արտադրողները բավականին որակը կբարձրացնեին։ Ու դա նաև մեզ էր օգտակար, որովհետև մենք սկսենք ավելի օգտակար սննդամթերք ուտել մի կողմից, եւ մյուս կողմից հարկի արձանագրել, որ Եվրոմիության տնտեսությունը 40 անգամ ավելի հզոր տնտեսություն է, քան ԵՏՄ տնտեսությունը։ Հա, բայց Եվրոմիության շուկան 7.5 անգամ ավելի մեծ շուկա է, քան ԵՏՄ շուկան։ Եթե հանրագումարի մեջ նայում ենք, այդպես է, բայց առանձին պետությունների դեպքում, չէ, ես այստեղ ասոցիացումը համեմատում եմ Եվրասիական տնտեսական միության երկրների հետ, տեսեք, ասոցիացիա Եվրամիության անդամ երկրներ կան կամ այդ ասոցիացիան ստորագրած երկրներ կան, որոնք իրենց կենսամակարտակով զիջում են նույն ԵՏՄ անդամ պետություններին, օրինակ Բելարուսը ավելի կազմակերպված եւ բարձր կենսամակարտակ ունի, քան նույն Բուլղարիան կամ Ռումինիան։ Այո, բայց այստեղ հետևյալ խնդիրն է, այստեղ խնդիրը նախ պերսպեկտիվաների մեջ է։ Երկրորդը խնդիրը նրանումն է, որ երբ դու մտնում ես Եվրոմիության ասոցիացիան գոտի, դու ստանում ես բազմաթիվ հնարավորություններ։ Հայաստանի կառավարության, այն նույն կառավարության, որ հիմա մտնում է ԵՏՄ, եւ չի կարողանում հստակ ձևակերպել, թե ինչ շահեր ենք մենք ունենում այնտեղ, տնտեսական շահեր, դա երեկվա լսումների ժամանակ հստակ երևաց, որովհետև տրվեցին հստակ հարցեր նրա մասին, թե ինչքան կլինի ՀՆԱ-ի հավելյալ աճը, ինչքան կոմպենսացվի կամ կլինի գնաճը, հա, ինչքան կլինի, չգիտեմ, արտահանման աճը, որովհետև հստակ թիվ չնշվեց։ Այսինքն ուսումնասիրություն չի կատարվել այդ ուղղությամբ։ Գիտեք, ես համոզված եմ, որ ուսումնասիրություն կատարվել է, բայց իրենք նախընտրում են դրա մասին լռել։ Եթե չի կատարվել, ավելի վատ իրենց համար։ Ինձ թվում է, չել կատարվել։ Եվրոմիության ասոցիացիան մասով կատարվել են, եւ այստեղ կան, օրինակ, Էկորիսի հայտնի վերլուծությունը, որի հետ համաձայն է Հայաստանի գործադիր իշխանությունը, հստակ ասում է, որ Հայաստան երկարաժամկետ կտրվածքով կունենա 15% հավելյալ արտահանում, 15%-ով կավելանա արտահանումը, որ կարճաժամկետ կտրվածքով 0-ից, իսկ երկարաժամկետ կտրվածքով ևս 1.7%-ով հավելյալ ՀՆԱ-ի աճ կլինի, այսինքն տեսությունը կաճի 2.3%-ով, որ ուրեմն կլինի կդիտվի աշխատավարձերի աճ երկարաժամկետ կտրվածքով, որ կարճաժամկետ կտրվածքով կլինի գնաճի կոմպենսացիա, այսինքն գնաճի հարկ է կլինի, բայց գնաճը կլինի ավելի քիչ, քան եթե չմտնենք։ Հիմա եթե գնաճը ավելի շատ է, քան եթե չմտնենք ԵՏՄ-ի դեպքում, այն դեպքում գնաճը կկոմպենսացվեր նրա հետ, որ մենք ԵՄ ենք մտնում, որտեղ գնաճը սովորական երևույթ է, որը միշտ քիչ թե շատ կա, հա։ Այսինքն այնտեղ շատ հստակ է այն բոլոր դրական, հետո Եվրոմիության դոնորների այդ դոնորների համագումարը կոչվում, եթե չեմ սխալվում, ուրեմն կառավարություն ներկայացրել են մի քանի եվրոյի հայտ, մի քանի միլիարդ եվրոյի հայտ, 2 միլիարդի մասին էլ, խոսքը։ Եվ
եւ ենթադրում եմ, որ ակնկալում էր ստանալ այդ գումարը կամ այդ գումարի մի մասը։ Այստեղ օրինակ որևիցե բանի մասին խոսքը։ Դե հիմա ռուսներից ուզում են, ուղղակի ռուսները չեն տալիս, փշտվեցին եվրոպացիները։ Եթե մենք խոսում ենք ռուսական ներդրումների մասին, ռուսական ներդրում ես ասում, բոլորը քեզ դեմ են տալիս, օրինակ հարավ-կովկասյան երկաթուղիները, բայց դու մի ասա, հարավ-կովկասյան երկաթուղիները նաև Հայաստանի բյուջեից փող են ստանում։ Գալիք տարվա բյուջեով հարավ-կովկասյան երկաթուղիներին նախատեսվում է տալ 5 միլիարդ դրամ, որպես ուրեմն իրենց ունեցած այդ մինուսի կոմպենսացիա։ Չէ, բացի այդ, եւ ռուսական ներդրումները համար առաջինն են Հայաստանում, այստեղ կարծում եմ։ Ինչո՞ւ ռուսական ներդրումները համար երրորդն են։ Որևէ մեկ արևմուտքին չեմ կարծում, որ խանգարել Հայաստան ներդրումը։ Ռուսական ներդրումները համար երրորդն են։ Իսկ առաջի տեղում ո՞վ են։ Եթե ես չեմ սխալվում, առաջի տեղում Գերմանիան է, բայց ես հիշում եմ, որ ռուսական ներդրումները երրորդն են իրենց։ Ասենք ինչ կազմակերպություն գերմանական։ Գերմանական դա հանքարդյունաբերության ոլորտն է, միս ոլորտներն են, բայց կապ էներգետիկա չգիտեմ։ 3 տարվա կտրվածքով տեսեք, Ռուսաստանը շատ ռուսական շատ կազմակերպություններ այստեղ ներկայացված են։ Էներգետիկայի ոլորտ, հարավ-կովկասյան երկաթուղիներ եւ այլն, բայց ներդրումներ որպես այդպեսին շատ քիչ են արվում, հիմնականում դրանք նստած են Հայաստանի բյուջեի հաշվին, Հայաստանի ստանդարտ սպառողների հաշվին եւ այլն։ Ինձ թվում է արևմտքին որևէ մեկը չի խանգարում այստեղ ներդրումներ կատարելու, ասենք իրենց ընտրությունն է, որ այստեղ չեն կատարում, երևի շուկայական, չգիտեմ ինչ խնդիրներից դուրս գալով, բայց ամեն դեպքում, ասենք, եթե ցանկություն լիներ, այստեղ ներդրումներ կլինեին։ Հետևաբար ինձ թվում է խնդիրը մեր կառավարման համակարգի մեջ է, մեր քաղաքական իշխանությունների, չէ, իհարկե, տեսեք, եթե դուք մի պետություն եք, եթե դուք մի պետություն եք, որը 3.5 տարի բանակցում է Եվրոպայի հետաստացման համաձայնագիր ստորագրելու, եւ ապա մի գիշերում որոշում է, որ այստեղ արդեն արտաքին տնտեսական կուրս է փոխում, ով կուզենա ձեր պետությունը ներդրում անել։ Իհարկե ոչ մեկ։ Խնդիրը դա է, կարելի էր նախապես տարիներ շարունակ գնալ դեպի դեպի Եվրասիական միություն։ Գոնե կանխատեսելի է լինում, այստեղ շատ կարևոր է պետության կանխատեսելի լինելը, այսինքն ներդրում անողը հստակ պատկերացնի ինքը երկարաժամկետ կտրվածքով ինչ ներդրում անում։ Իսկ այս դեպքում ներդրում անողը չի կարող վստահ լինել, որ դու մի գիշերում չես փոխի քո արտաքին տնտեսական քաղաքականության կուրսը։ Այսինքն այստեղ խնդիրը ներքին է, շատ ավելի շատ է, քան ասենք դրսի հետ կապված։ Ամեն դեպքում շնորհակալություն զրույցի համար։ Հիշեցնեմ, որ այսօր մենք հյուրընկալել ենք Իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության ծրագրերի համակարգող Դանիել Իոնիսյանին։ Ստեսություն եւ ամենայն բարեկամություն։